Ավարտվեց հայ-ռուսական միջխորհրդարանական հանձնաժողովի 28-րդ նիստը։ Դուք տեղյակ եք, որ մշտապես տարին երկու անգամ սիստեմատիկ բնույթի են մեր հանձնաժողովի նիստերը, և գարնանային նիստը անցկացնում ենք Ռուսաստանի Դաշնությունում, իսկ աշնանային նիստը Հայաստանում, և 28-րդ հանձնաժողովի նիստի համար ընտրված էր հումանիտար համագործակցությունը մշակութային ոլորտում և տուրիզմը որպես տնտեսական զարգացման առաջատար ուղություններից մեկը։ Ուշադրությունը զետեղվեց տուրիզմի զբոսաշրջության զարգացման վրա, համարելով, որ իսկապես վերջին տարիներին մենք ունենք զբոսաշրջության աճ և զբոսաշրջիկների քանակի ավելացում, հատկապես Ռուսաստանից, հատկապես ռուսական զբոսաշրջությունը ընդլայնվում է, բայց այնուամենայնիվ մեր տնտեսական հնարավորությունները մեծ են, ոլորտի ներուժը շատ լուրջ է։ Մոտեցումը հետևյալն էր, որ ինչքան էլ որ մենք այսօր աճ ունենք, այնուամենայնիվ ներուժը շատ մեծ է, հնարավորությունները մեծ են, մենք պարտավոր ենք, մենք պիտի կարողանանք ընդլայնել զբոսաշրջության թե ոլորտները, թե ուղությունները, թե ծավալները, և այդ իմաստով կարող ենք բավականին լուրջ ներդրում ունենալ մեր տնտեսական զարգացման գործում։ Հանձնաժողովի նիստի ընթացքում քննարկվեցին նաև էկող գարնանային նիստի անցկացման վայրը, ժամկետը, քննարկվեց թեման և ընտրվեց Խանտի-Մանսիսկը, համապատասխան այն սովորույթի, որ վերջին 6-7 տարիների ընթացքում հանձնաժողովը ձևավորել է Նիկոլայ Իվանիչ Ռիժկովի ղեկավարությամբ, այն մասին, որ Ռուսաստանում մեր նիստերը անցկացվում են որպես կանոն երկու փուլով, մեկը պաշտոնական մասը Մոսկվայում, պետական դումայում և Դաշնության խորհրդում հանդիպումները, որից հետո ռեգիոններում, և այս տարի արդեն 7-րդ ռեգիոնն է, որ մենք պետք է այցելենք, այդպիսով հնարավորություն ունենալով նաև կապել Հայաստանը Ռուսաստանի Դաշնության ռեգիոնների հետ։ Я считаю, что сегодня довольно интересное было заседание нашей комиссии. По счету это 28-е заседание. Возраст нашей комиссии 18 лет. Вот. Ну, сегодня, как вы поняли, рассматривались вопросы взаимоотношений культуры, туризма. Я должен сказать, что за 18 лет мы впервые коснулись этой темы. Впервые. Мы всякие темы находили, в экономике, и промышленности, и науке и так далее. А вот в гуманитарной плоскости мы впервые это делали. И вот мое личное мнение, что мы совершенно правильно поступили, что именно сегодня мы поставили этот вопрос на наше обсуждение. Конечно, мы сегодня сделали первые шаги. Сказать, что мы после сегодняшнего заседания комиссии повернули все, вот, и все пойдет по-другому, это было бы нереально. Но основу мы заложили. Мы считаем, это первые шаги. Дальше надо работать, очень много надо работать. И я надеюсь, что через пару лет, что снова вернется комиссия к этому вопросу, когда уже посмотрит результаты сегодняшнего заседания. Я очень удовлетворен работой комиссии сегодняшней. Мы, конечно, хотели бы, что рано или поздно решился карабахский вопрос. Все-таки 20 с лишним лет, значит, леет это, как говорят, место. Поэтому мы за то, чтобы найти это решение. С точки зрения туризма, я говорил сейчас вот в заключительном слове, я говорил, что мы рассматриваем туризм не только с точки зрения получения денег. Это тоже важно, чтобы национальное богатство вот, дополнялось туристическими деньгами. Но мы смотрим как ознакомление, допустим, русских туристов с Арменией. Армению знает, что есть страна, значит, и так далее, но они никогда не бывали здесь и не представляют, как живет Армения, какое национальное, значит, богатство в Армении, какая культура. Вот очень мало знают эти люди, поэтому мы считаем, что этот вопрос
По крайней мере, что касается Армении и России, здесь нет, на мой взгляд, никаких серьезных помех типа безопасности, на мой взгляд, нет. Да, по Карабаху, ну, что мне рассказывать? Вы знаете лучше меня, что там делается в Карабахе. Հենց քննարկման ընթացքում մեր գործընկերներից մի քանիսը նշեցին անվտանգության խնդիրը, երկրի ներսի անվտանգության խնդիրը, որպես տուրիզմի համար շատ կարևոր արգումենտ, փաստարկ, և ընդգծեցին, որ Հայաստանը, չնայած սահմանային իրավիճակին, այնուամենայնիվ իր ներքին անվտանգության իմաստով համարվում է տուրիստների համար շատ գրավիչ, ընդունելի և առավելապես անվտանգ երկիր, անգամ այսպեսի ուրեմն Ռուսաստանի խոշորագույն քաղաքները, Մոսկվան, Սանկտպետերբուրգը և մնացածը այդ իմաստով բավականին անհանգստություններ առաջացնում են, իսկ Հայաստանը և Երևանը և մեր մյուս քաղաքները ոչ։ Ինչ վերաբերում է մեր ուրեմն Ղարաբաղյան խնդրին, ես ձեզ ուզում եմ հիշեցնել, որ մեր անցյալ նիստը, հանձնաժողովի անցյալ նիստը, ամռանը, որը նաև Մոսկվայում և Թաթարստանում մենք անցկացրեցինք, իր օրակարգի մի մասով վերաբերում էր հենց այս խնդրին, և այդ նիստի ժամանակ մեր գործընկերները, Ռուսաստանի խորհրդարանական մեր կոլեգաները ևս մեկ անգամ շեշտադրեցին, որ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի արդար պայքարի խնդիրը, կարգավորման խնդիրը տեսնում են միայն խաղաղ ճանապարհով, բացարձակ անընդունելի և անթույլատրելի են համարում ռազմական ճանապարհը, ուժի կիրառումը կամ ուժի սպառնալիքը, անդրադարձան նաև ապրիլյան պատերազմին, և այդ արձանագրության մեջ նաև գրվեց, որ Ադրբեջանի կողմից աննախադեպ ագրեսիա և աննախադեպ ուրեմն խախտում տեղի ունեցավ 1994 թվականին ստորագրված հրադադարի պայմանագրի վերաբերյալ։ Այդ արձանագրությունը բավականին պերճախոս է և խոսում է այն մասին, որ ինչպիսի դիրքորոշում ունեն մեր ռուսաստանցի գործընկերները, մեր հանձնաժողովի կոլեգաները։